Վիտամաքս Ե դերակորցական ընկերությունը հիմնվել է 1997 թվականին։ Արտադրական գործնեությունը ծավալել է 1999-ին նարինե պրոբիոտիկի 4 ձևերի արտադրությամբ։ Շնորհիվ իր բացառիկ կենսաբանական բանաձևի, նարինե դեղամիջոցը լայնորեն կիրառվում է երեխաների և մեծահասակների տարբեր հիվանդությունների բուժման համար։ Այսօր ընկերության արտադրանքը հայտնի է շուրջ 19 երկրներում։ Ընկերությունը այսօր արտադրում է մոտ 17 անվանում մանրեներ բազային բակտերիալ փոշիներ, որոնց բազայի վրա պատրաստում է մոտ 48 անվանում բակտերիալ պրեպարատներ։ Ընդ որում կարող եմ ասել, որ ունենք բավականին ունիկալ բակ պրեպարատներ, որոնցից ամբողջ Շենգենի տարածքում, ամբողջ շատ եվրոպական երկրներում այդ պրեպարատները չկան։ Բավականին շատ երկրներ նաև ունեն կենք արտահանում, և ունենք կիսաֆաբրիկատներ պատրաստի արտադրանքների արտահանում։ Ունենք միջազգային սերտիֆիկատներ, և մեր արտադրանքը այսօր աշխարհի մոտ 18-19 երկրներում նրանց առողջապահության նախարարությունների կողմից գրանցված են։ Պիսի հայտնի երկրներ, ինչպիսին ասենք Ճապոնիան, ասենք Տայվան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Բելգիա, էլ չեմ ասում մեր նախկին խորհրդային միության։